Հայ գինու գործարան աեղել ես աուտլետն աստեղի, հետո դարել է անիվների շապ և ստարձել է հիմա էլ արդեն աուտլետը և մեր սիմբլները վրանա, որ ուշադիր նայեք, իմաստը պահել են, Էրեբունի Երևանի սիմբոնը։ Հայերի միջած շատ 1775 թիվա, 65 թիվա որ եկել են, շատ իրանց տեղերը կալը, տեղերկա, որ չեր էլ կանդում են, կան գերեցիկ օրգինալը, որ պահում պաղտանում են։
on the bottom of my heart. Down there.